Մենք 3 րոպե 55 վայրկյան ունենք։ Եկեք փորձենք տեղավորել, տեղավորվել։ Շատ շնորհակալություն հնարավորության համար։ Ես Հերմինե Կիրակոսյանն եմ։ Մենք այստեղ խոսեցինք բուհերի մասին, սպորտի մասին, բայց չխոսեցինք մշակույթի մասին, որը մշակույթը, օրինակ, թատրոնը, կինոն, նույնպես ունենան հասարակային ճանաչում ու ինչը էլի կբերի։ Չէ, թատրոնի կոնկրետ գիրթ եւ կարողնա քաղաքացի կա, ժողովուրդ գիտելիքի մշակույթի համտություն համատարած ներառական զարգացման եւ յուրացման միջոցով 2018 թվականից հետո մշակույթի ոլորտում մի բան է փոխվել մենք հայտնաբերել ենք որ մեզ համար մշակույթը կրթության անբաժանելի մասն է եւ նաեւ դա պատճառը որ մեր կառավարությունը կա կրթության գիտության մշակույթի մենք Մշակույթը համարում ենք տրթության անբաժանելի մաս։ Բայց մշակույթը համարում ենք կոնտեքստային։ Տեսեք, մենք ունենք այստեղ ներողություն եմ խնդրում։ Խաղակիրթ, խաղակիրթ խաղացի։ Խաղակիրթ խաղացին մշակութային կյանքով ապրող խաղացի է, եւ մշակույթնա որ մեզ հարիս է դպիսի հնարավորություն եւ մենք ուզում ենք ձեր ուշադրությունը հրավիրեմ 16-րդ մեգանպատակի վրա։ Ստեղծենք աշխարհում ճանաչված եւ հարգված հայաստանի գործունե կերպար։ Հարա հրճակենք հայկական մշակույթը, գիտական միտքը եւ քաղաքակրթությունը։ Այսինքն ինչպես ա հնարավոր հարնարհրճակել հայկական մշակույթը, եթե այն չի դարձել մեր կյանքի անբաժանելի մաս։ Ես այստեղ ժամանակ ունենք, ես ձեզ ուրիշ սլայդ նույնպես կարող եմ ցույց տալ մշակույթի հետ կապված։ Ամ Աֆᱜան նպատակների մեջ երբ որ մենք խոսում ենք պետության հավիտենականության մասին, տեսեք, խոսում ենք համվտանգային հանրային քաղաքական իրավական տնտեսական ժողովրդագական միջազգային կրթական ինտելեկտուալ մշակութային ինստիտուցիոնալ պայմանների ապահովումը որտեղ ես համոզված եմ որ չկա պետություն զարգացած պետություն առանց զարգացած մշակույթի չի կարող ուժեղ պետության մեջ դինել թույլ քաղաքանակություն չի կարող այդպիսի բան դինել եթե դուք տեսնեք աշխարհի զարգացած երկրների պատմությունը եւ ուշադիր հետեւեք այդ երկրների զարգացման պատմությանը դուք կտեսնեք որ մի շարք դեպքերում գրականության արվեստի զարգացումը նախորդել է պետականության զարգացմանը եւ մի շարք դեպքերում ուղեկցվել է դրանով ես 2015 թվականի ամտած 14-րդ թվականին Facebook-ի ան էջում գրառում արեցի, որ ասի այս տարի ես ոմանորյա նվեր, որտեղ որոշել եմ, որ նվիրեմ միայն ժամանակակից հայ գրողների գրքեր, որտեղ ես համոզված եմ, որ այդ գրքերի մեջ կա մեր խնդիրների ձևակերպումը եւ հնարավոր լուծումները։ Էնպես որ մշակույթի այդ ռազմավարության իրականում բոլոր սլայդներում առանց բացառության ներկա է, parzapes եւ որ այ մենք эс ռազմավարության խորքը կներկայացնենք։ Մենք այդ թեմային արդեն ավելի մանրամասն։ Մենք այսօր կրթական ծրագրեր ունենք։ Քո արվեստը դպրոցում եւ այլն, եւ այսպես շարունակ։ Եվ մեր ժամանակա սպառված հարգելի ներկաներ, սիրելի հայրենակիցներ։ Շնորհակալ եմ մասնակցության համար եւ հույս ունեմ, որ այստեղ է իմ խորթական Լեոն Մազմանյանը, ով ամ օֆ օմ աշխատանքային պարտականությունների մեջ է լինելու ա, այս ռազմավարության հետագա հա հնարայն քննարկումների եւ մեխանիզմների կազմակերպումը եւ մենք իհարկե արդեն պայմանավորվել ենք որ այս թեմաներով կլինեն հարայն քննարկումներ մենք ուշադիր կլսենք ոգ արտիկները քննադատությունները բայց չպետք է մոռանանք որ ռազմավարությունը ապրող փաստաթուղթ է ապրող տեսական է մի շատ կարևոր կենսական հաղորդչությամբ այն պետք է իրագործել կյանքի կոճել եւ ես համոզված եմ որ մենք միասին անկյանքի կկոճեն եւ ես մեկ անգամ շնորհավորում եմ բոլորիս անկախության 20-րդ տարեդարձի առիթով շնորհակալ եմ ցտեսություն